Լիբիայի պաշտոնատար անձինք հայտարարել են, թե երկրի նախկին ղեկավար Մուամար Քադաֆիի մարմինը երեքշաբթի արևնամուտին թաղվել է Գախնիմի վայրում։ Քադաֆիի հետ միասին թաղել են նաև նրա 5-րդ որդուն, Սրտ քաղաքի համար մղված պայքարի ընթացքում սպանված Մութասիմ Քադաֆիին և պաշտպանության նախկին փոխնախարար Աբու Բաքր Յունիսին։ Քադաֆիի մարմինը անցած ուրբաթորվանից ցուցադրության էր դրված հանրության առջև Միսրատա քաղաքի Մսիմի խանութի սառնարանային հատվածում։ Այլ հաղորդագրությունների համաձայն Լիբիայի անցումային ազգային խորհրդի նախագահ Մուստաֆա Աբդել Ջալիլն ասել է, թե հույս ունի, որ նոր կառավարություն կազմելու շուրջ բանակցությունները կավարտվեն երկու շաբաթվա ընթացքում։ Թունիսի չափավոր մահմեդական կուսակցությունը, որը մինչև արաբական զարթոնք կամ արաբական գարուն անվանումը ստացած ժողովրդավարական շարժումը արգելված էր այս երկրում, անցկացված ընտրությունների արդյունքում պատրաստվում է կազմել կոալիցիոն կառավարություն։ Հիշեցնենք, որ արաբական գարունն առաջինը սկսվեց Թունիսում, այստեղ տապալելով երկրի իշխանություններին, շարժում, որը շատ արագ տարածվեց մերձավոր արևելքի և հյուսիսային Աֆրիկայի արաբական մի շարք երկրներում, հասնելով մինչև Լիբիա։ Ենահ դա թարգմանաբար վերածնունդ կուսակցությունը փորձում է վստահեցնել աշխարհիկ սկզբունքների կողմնակիցներին, որ իրենց կառավարությունը վտանգ չի ներկայացնի ազատականությանը և որ իրենք պատրաստ են կառավարության մեջ ընդգրկել աշխարհիկ երկու կուսակցությունների։ Այս կառավարությունը կգործի միայն 1 տարի, ընդունելու համար երկրի նոր սահմանադրություն, այն կնշանակի ժամանակավոր նախագահ, մինչև 2013 թվականին անցկացվելիք համընդհանուր ընտրությունները։ ԱՄՆ-ն և Հյուսիսային Կորեան Ժնևում շարունակում են բանակցությունները, կենտրոնանալով Հյուսիսային Կորեայում ուրանի հարստացման ծրագրերի վրա, որոնց մասին վերջերս հրապարակել էր Փխենյանը։ ԱՄՆ-ի դեսպանորդ Ստիվեն Բոսվորթը երկու շաբթի օրվա հանդիպումից հետո հույս է հայտնել, որ Հյուսիսի փոխարտ գործնախարար Կիմ Գայ Կվանի հետ բանակցությունները կտան դրական արդյունք։ Նրա խոսքերով, չնայած որոշ տարաձայնությունների, Հյուսիսային Կորեայի հետ այս երկրի միջուկային ծրագրերի շուրջ միջազգային բանակցություններ սկսելու հեռանկարը մեծ է և որ բանակցությունները ընթանում են ճիշտ ուղղությամբ։ Ռումինիայի խորհրդարանում 1947 թվականից ի վեր առաջին անգամը լինելով հանդես է եկել այս երկրի նախկին միապետը Միխել Արքան, դիմելով ժողովրդավարությանը զարկ տալու կոչով։ Միխել Արքան, որն այսօր 90 տարեկան է, 47 թվականին կոմունիստական կարգերի հաստատումից հետո ստիպված է եղել հրաժարվել գահից։ Նա իր ելույթում ասաց, թե 89 թվականին կոմունիզմից հետո ժողովրդավարության վերադարձը իր հետ բերել է ազատություն և բարգավաճման հեռանկարներ։ Ելույթի ժամանակ խորհրդարանի անդամները հոտնքից ծափահարեցին Միխել Արքային, սակայն նրա խոսքերը ողջույնի չարժանացան լիբերալ ժողովրդավարական կոալիցիայի կողմից։ Խորհրդարանի այս նիստին հրաժարվեցին մասնակցել Ռումինիայի նախագահ և բարձրաստիճան մի շարք պաշտոնյաներ։ Միխել Արքան մեծ հարգանք է վայելում Ռումինիայում, սակայն հարցումները ցույց են տվել, որ միայն քչերն են կողմ միապետության վերականգնմանը։ Թայլանդում շարունակվող ջրհեղեղի ջրերը արդեն լցվել են մայրաքաղաք Բանգկոկի Դոն Մուանգի օդանավակայանի թռիչքուղիները, ինչի հետևանքով դադարեցվել են բոլոր թռիչքներն այստեղից։ Երկրի միջազգային օդանավակայանը դեռևս չի տուժել ջրհեղեղից, սակայն Դոն Մուանգի օդանավակայանի կարևորությունը մեծ է, քանի որ այս օդանավակայանն է ապահովում արտակարգ իրավիճակներում ապրանքների ներկրումը։ Էվակուացվել է այս օդանավակայանի մոտակայքում գտնվող բնակավայրերի ամբողջ բնակչությունը։